սկսեմ վերցնել, ամենակարևորը որն է, նախ եւ առաջ ֆիքսեցինք, որ բոլոր 4 երկրների համար չափազանց կարևոր եւ իրագործվելի ծրագիրը, այսպես կոչված, ուրեմն հյուսիս հարավ կորիդորը ստեղծվում է, էլեկտրոէներգետիկական կորիդորը, ռուսները ասում են էներգետիկ ստիմուլ, էլեկտրոէներգետիկ ստիմուլ օգտագործում, եւ երկրորդը, որ մեր փորձուց ստեղծենք համապատասխան կոորդինացիոն պունկտ աշխատանքում տեխնոլոգիայի ծառայությամբ, քանի որ արդեն ֆիզիկապես մի շարք ծրագրեր մեկնարկել են Եվրոստանին եւ Հայաստանին, որպեսզի լուծեն առաջի հերթին հետագայում կազմակերպելու հնարավոր այդ ուրեմն միջանցքից օգտագործելու հնարավորությունները։ Մենք անընդհատ ասում ենք, մենք ունենում ենք հնարավորություն սեզոնային փոխանակումներ էլեկտրոէներգիայի, որը եւ մենք արդեն իրականացնում ենք տարիների վեր, ոստանի էֆեկտիվ հոստ Երանի ծանոթական հատկության հետ, նույնը իրականացնել նաեւ Վրաստանի հետ եւ Երանի միջոցով այլ երկրների Ռուսաստանի դաշնության երկրների հետ միավորման մեջ ընկնող եւ բացի տրանզիտ, տրանզիտային, բացի տրանզիտային փոխոստերի կազմակերպման դա բավականին լուրջ այդ միջոցառումն է, որովհետեւ նույնպես տեխնիկական կոմպոնենտներ կան, կառավարական խնդիրների կազմակերպման հարց կա, եւ այս ամեն ինչը մենք պայմանավորվեցինք այս կարգի հարցերը, ուրեմն ստեղծելով այդ ումբը, մի հատ ռևիզիա ենթարկենք ամեն մի երկիրը, ինչպես է իրականացնում այդ գործողությունները, ուրեմն նորմատիվային դաշտը կանոնակարգում այդ տեխնիկական հարցերը, եւ ապրիլի կեսերին պայմանավորվել ենք նույն հանդիպում արդեն կազմակերպել, ինչեւ այդ ումբը, կոորդինացիոն ումբը կփորձի այդ գույքագրումը, այսպես ասեմ, այդ բառը օգտագործելով, գույքագրումը կատարելով նախանշենք ինչ պետք է անենք։